Բարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Գեղի ունեցավ Արեւմտեան Հայաստանի Հանրապետութեան Կառավարութեան հերթական նիստը։ Արցախի ԱԳ-ին գործոց նախարարը Հայաստանի Հանրապետության մեջ Արցախցիին Ստեփանակերտ Ադրբեջան քրարումով անցնակիր դալու մասին։ Կարծախ գյուղի մեջ գտնվող Աշուղ Ջիվանի տուն-թանգարանը կարելի այցելել առցանց։ Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսականները գոչ ուղղած են Ադրբեջանին անհապաղ ազատ արձակել հայ գերիներուն։ Արաբական երկիրները մտադիր են վերականգնել Սուրիայի լիարժեք մասնակցությունը արաբական պետություններու լիգայի աշխատանքներուն։ Արեւմտեան Հայաստանի պատմական Շամիրամի ջրանցքէն տոննաներով աղբանած են։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի դարաշրջանային կենտրոնի մեջ ներկայացուցեր են հայկական մշակութային արժեքները։ Սույն թվականի մարտի 16-ին տեղի ունեցավ Արեւմտեան Հայաստանի Հանրապետության Կառավարության հերթական նիստը, որը անցկացուց վարչապետ ալիքինը։ Նիստին կմասնակցեր նաև Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը։ Նիստի օրակարգին ընդգրկված էր 6 հարց, որմէջ 4-ը չի զեկուցվող, 1-ը քաղտնի։ Նախքան օրակարգային հարցի քննարկումը վարչապետ անդրադարձեր է շարք մգազմագերպչական հարցերու։ Դարեգան կորձնեության հաշվետվությունը ներկայացուցեր արդակին կորձերու նախարարությունը։ Հիշեցնենք, որ այսօր տեղի ունենա Արեւմտեան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հերթական նիստը։ Արցախի ԱԳ-ին գործոց նախարար Թավիթ Բաբայանը առավոտին տված հարցազրույցին խիստ կարևորեց Արցախի անհատականացման պահպանությունը։ Նշեց, որ պետք է այն ավելի ամրացնել։ Առավոտի դիտարկմանը, որ պաշտոնական Բաքուի այնքան մեծ է, որ Ադրբեջանի նախագահին օրինակ արդեն քանի անգամ է Հայաստանի նկատմամբ տարածքային պահանջներ կներկայացնե, իր հավակնությունները ցուցադրելով Սյունիքի նկատմամբ, Զանգեզուրի միջանց ձևակերպումը կօգտագործե, ավելին այլ երկիրներու կհրավիրե օգտվել տարբեր նախագի ձեռեն։ Այսինքն, Արցախի թեման գաղմարեն արդեն փակված, հիմա անցեր են Սյունիքին։ Ադրբեջանը հստակ քաղաքականություն կդանի, իսկ մեր կողմե հակակայլեր չգան, մեր զրուցակիցը նկատեց։ Իհարկե այդ քաղաքականությունը կդանի, բայց այդ չի նշանակել, որ իրենք կհրաժարվին, իսկ մենք մեր ինքնիշխանություն են։ Ամենափոքր նրբությունները այստեղ իսկապես մեծ նշանակություն կարող են ունենալ։ Օրինակ հասարակարծ, այդ կիսախելագար գինը, որը սա ձեր Շուշին իրենց է, հասկացանք շարքային քաղաքացի էր, չէր հասկանար, անքրակեդեր եւ այլն, բայց մեզի համար անհասկանալի է։ Օրինակ, Հայաստանի Հանրապետության մեջ երբ ծնունդով Արցախցի քաղաքացին անսնակիր կստանա եւ անոր անսնակիրի մեջ գրված է Ստեփանակերտ Ադրբեջան։ Մենք Ադրբեջան ենք։ Նույնիսկ մարդիկ եղած են, որ նման անսնակիրը ստացել են 44-օրյա պատերազմեն ետք եւ ըսկրած են Ստեփանակերտ Ադրբեջան։ Այսինչ է, մենք պետք է հավաքվենք, թե չէ, իսկ Ալիևը գքրե ծնունդով հայաստանցիներու բարակային Երևան Հայաստանի Հանրապետություն։ Գրեք ԽՍՀՄ, ինչու Ադրբեջան գքրեք։ Ջավախքի միակ թանգարանն է, որը կարելի է դիտել առցանց, այս նախագիծի նպատակն է թույլ տալ մարդկանց ծանոթանալու հայկական արվեստին։ 2020 թվականի թեկտեմբերին Կարծախ գյուղին մեջ կործարգվել է Աշուղ Ջիվանի տուն-թանգարանի գայքի հայերեն դարբերակը։ Այս պահին գայքի ռուսերեն եւ անգլերեն դարբերակները պատրաստ են, բայց չեն կործարգվիր, վրացական դարբերակի ստեղծման գործընթացը կընթանա։ Գայքի մեջ Արցանց թանգարան այցելելու հնարավորություն է ստեղծվել Ջիվանի Արցանց թանգարանի ստեղծում ծրագիրի շրջանակներում։ Ծրագիրը հիմնադրվել է Ջավախեթի աճակցության հիմնադրամի նախաձեռնությամբ եւ Հայաստանի գրթության, գիտության, մշակույթի եւ սպորտային նախարարության ֆինանսական աճակցությամբ։ Գայքի պաշտոնական կորձարգումը տեղի ունենա, երբ կորձարգվին բոլոր 4 լեզուները։ Գայքը ունի արցանց խանութ, որտեղ կվաճառվին գյումրեցի հաշմանդամություն ունեցող երեխաներու կողմէ պատրաստված դարբեր հուշանվերներ, ինչպես նաև Աշուղ Ջիվանի թեմայով հուշանվերներ։ Ամերիկա Միացյալ Նահանգներու ներկայացուցիչներու բալադի հայկական հարցերու հանձնախումբի ամենախականներ Ադամ Շիֆը, Գասպիլ Իրագիսը, Ֆրանկ Պալոնը, Դեյվիդ Վալադոն եւ Ջեքի Սպիերը մարտի 16-ին ներկայացուցել են Փանացև, որը գոչ կնե Ադրբեջանին անմիջապես ազատ արձակել Արցախի մեջ 2020 թվականի պատերազմի ընթացքին քերեվարված բոլոր ռազմակերիներուն եւ քաղաքացիական անձերուն։ Փանացևին իրենց աջակցությունը հայտնել են ներկայացուցիչներու բալադի 31 անդամ։ Փանացևի եզրափակիչ հատվածին մեջ կսվի ներկայացուցիչներու բալադը։ Գոչ կու Ադրբեջանին անհապաղ ազատ արձակել բոլոր հայ ռազմակերիներուն եւ քերեվարված քաղաքացիական անձերուն։ Գողորթորի Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղարությունը բոլոր մագարտակներուն, այդ թիվին եւ ԵԱՀԳ Մինսկի խումբի կորձընթացի շրջանագին աշխատիլ Ադրբեջանի հետ, հասկացնելով թե որքան կարեւոր է հավատարիմ մնալ սեփական բարդավորություններու կատարմանը, համաձայն նոյեմբերի 9-ի հայտարարության եւ միջազգային իրավունքի անհապաղ ազատ արձակելու բոլոր ռազմակերիներուն եւ քերեվարված քաղաքացիական անձերու։ Բիլիրագիսի քնահատման պատերազմեն ամիսների հետ հայ ռազմակերիներուն փագիտակ պահելու ադրբեջանական կողմի քայլը Ժնևի կոնվենցիայի եւ միջազգային օրենքի հստակ խախտում է։
Ռուսաստանի արդակին գործերու նախարար Սերգեյ Լավրովը հերահոսազրույցի միջոցով Սուրիայի արդակին գործոս նախարար Ֆեյսալ Միկտադին դեղեկատվություն ներկայացուցել Արաբական Միացյալ Էմիրություններու, Սաուդյան Արաբիա և Կատար գադարված այցերու վերաբերյալ։ Ինչպես կփոխանցի Արմեն Պրեսը, այդ մասին կհաղորդի Ռուսաստանի Թաշնության արդակին գործոս նախարարության մամուլի ծառայությունը։ Լավրովը դեղեկացուցած է Միկտադի վերջերս Արաբական Միացյալ Էմիրություններու, Սաուդյան Արաբիա և Կատար գադարած այցերու արդյունքին մասին, ընդգծելով Արաբական աշխարհին ամրապնդվող սկզբունքային դրամատրվածությունը։ Այն կվերաբերվի Սուրիայի Արաբական Հանրապետութեան, Արաբական Պետություններու լիգայի աշխատանքներուն լիարժեք մասնակցությունը վերականգնելուն գծվի հաղորդակրության մեջ։ Արեւմտեան Հայաստանի Վաննահանքի Փեքիոլու քաղաքի քաղաքապետարանի կողմէ նախաձեռնված չրչական միջավայրի մաքրման ծրագիրի չրչանակներուն պատմական Շամիրամի ջրանցքի մեջ հավաքվեր է մոտավորապես 2 տոննա աղ, իսկ այդ առիթով քաղաքացիներուն բաժնացեն տեղեկատվական քրքույկներ։ Դարածքի բնակիչները նշած են, որ դարիներ առաջ ջրանցքի ջուրը մաքուր և զուլալ էր, անոնք նույնիսկ կխմեին այդ ջուրեն, ջրանցքի մեջ ցուգեր գաբրեին, անոնք հորդորեր են բոլորին դերը լալու և պաշտպանելու այս պատմական ջրանցքը։ Քաղաքացիները շնորհակալություն հայտնացեն նաև Իփեքյոլու քաղաքապետարանին գդարած աշխատանքի համար։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի հովանի ներկոքորձող հարավարևելյան Եվրոպայի ոչնույթական մշակութային ժառանգության պահպանության տարածաշրջանային Սոֆիայի կենտրոնին մեջ իրականացվել է ոչնույթական մշակութային ժառանգության օրեր նախագիծը, որի մեջ ներկայացվել են անդամ պետություններուն, այդ թվում Հայաստանի ՅՈՒՆԵՍԿՕ-ի ներկայացուցչական ցուցակի մեջ թերչնդրկված դարերը։ Նախագիծի նպատակներն էին ոչնույթական մշակութային ժառանգության արդյունավետ պահպանումը ու հանրահռչակումը, արժեքներու սերունդ-սերունդ փոխանցումն ու ոգեշնչումը։ Նախագիծի Հայաստանի օրեր միջոցառման շրջանագին ներկայացված են հայկական աստեղնագործության, փայտիկ եղարվեստական մշակման և ուդելու փույսերու մասին, առանցին-առանցին անդրադառնալով յուրաքանչյուր դարի յուրահատկություններուն։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Շո ԱԳ-ն անսամբլ «Իմ Մուրատին» ստեղծագործությունը։ Դեսալվագյան բողջական դարպերագը ներկայացված Արեւմտեան Հայաստանի պետական հերուստադեսության պաշտոնական գայքեչ են, մնացեք խաղաղությամբ։